Բարև ձեզ, Արեմեդեն Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է։ Այսօր եթերով Վարչապետ Կարնիկ Սարկիսյանի շնորհավորանքները, ինչ կգադարվի Լոնդոնի մեջ, Պուտինը նշած է Թրամփի հետ հանդիպման հետաձգումներուն պատճառը, Իրանը լիովին կգադարե միջուկային գործարքը, ՄԱԿԱԴԵ, Համփիկ Սասունյանին պայմանական օրեն ազատարձակելու համար Կալիֆորնիայի մեջ թատական լսումներ կընթանան, Լոնդոնի մեջ կշարունակվի Կոնիֆայի աշխարհի առաջնությունը։ Սիրելի Արեմեդյան Հայաստանի առույցներ, գշնորհավորեմ ձեր բադվարժան հաղթանակը 2018 թվականի Կոնիֆայի մրցույթի առաջին փուլին։ Դուք այսօր աշխարհի առաջ կներկայանաք փաստելով, թե Արեմեդյան Հայաստանի հայությունը ոչ միայն ողջ է, այլ նաև դեր կգանկնի իր հայրենիքին ու բարձր կբահե հայրենիքի թրոշակը։ Ձեր մասնակցությամբ դուք կհաստատեք Արեմեդյան Հայաստանի ինքնությունը։ Շարունակեցեք հաղթանակի ճանապարհը մինչև մեր հայրենիքի ազատագրումը։ Գեցեք Արեմեդյան Հայաստանի Հանրապետության Վարչապետ Կարնիկ Սարկիսյան։ Գիրագի հունիսի 3-ին Լոնդոնի մեջ կայացավ Կոնիֆայի աշխարհի քավաթի 3-րդ հանդիպումը, այսինքն՝ ՄԱԿ-ի կողմէ ճանցված վեդություններու ֆուտբոլի աշխարհի առաջնությունը, որուն մաս կգազմէ Արեմեդյան Հայաստանը։ Գիրագնորյա խաղին ֆուտբոլասերներու նստարաններուն տեսանելի էին Արեմեդյան Հայաստանի նախակա Արմենակ Աբրահամյանն ու Կաբիլիայի նախակա Ֆերհադ Մեհենին, որոնք միասնապար հետևեցան ամբողջ խաղընթացին։ Խաղի ավարտին ետք նախագահ Արմենակ Աբրահամյանը հանդիպեցավ Լոնդոնի հայ համայնքի անդամներուն հետ, համայնքի երևելի անհատներեն Վարդգես Քնաջյանի, Հովանի Ինդակ, և պատասխանեց բոլոր հարցերուն, որոնք կարընչվեին Արեմեդյան Հայաստանին և Արեմեդյան Հայաստանի հայերուն։ Բրիտանական գայսրությունը ջանցած է մարդկության և քաղաքագրթության թեմ նոր հանցագործություններու արգայությունը, գադարված Արեմեդյան Հայաստանի մեջ հայ ժողովրդի թեմ 1915 թվականի մայիսի 24-ին։ Թաշնագից և միավորված ուժերու քերակույն խորհրդի անդամ բրիտանական գայսրությունը 1920 թվականի հունվար 19-ին դեֆակտո ջանցավ և 1920 թվականի մայիսի 11-ին դեյուրե ջանցավ անկախությունն ու ինքնիշխանությունը Հայաստանի Արեմեդյան Հայաստանի տարածքին։ Բրիտանական գայսրությունը ևս ստորակրողներեն մեկն է Սևրի թաշնակիրը 1920 թվականի մայիսի 11-ին։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարած է, որ Ամերիկյան Միացյալ Նահանգներու ղեկավար Դոնալդ Թրամփին հետ իր հանդիպումը մինչ օրս չէ գայացած Ամերիկյան Միացյալ Նահանգներու մեջ ընթացող գադաղի ներքաղաքական պայքարին պատճառով։ Սա անհրաժեշտ է հարցնել Միացյալ Նահանգներու մեր գործընկերներուն։ Իմ կարծիքով, սա Ամերիկյան Միացյալ Նահանգներու մեջ ներքաղաքական գադաղի պայքարի հետևանքն է, ասաց է Պուտինը Ավստրիայի ORF-ի հեռուստաալիքին տված հարցազրույցին, որ մեջբերումներ գադարած է Ավստրիո ռադիոն։ Իրանը կգործի իր միջուկային ձեռակիրին վերաբերյալ գործողություններու համաբարփակ համատեղ ձեռակիրի շրջանակներեն ներս։ Այսօր մասին հունիսի 4-ին հայտարարած է ատոմային էներգիայի միջազգային գործակալության գլխավոր դնորեն Յուգիա Ամանոն։ Գործակալությունը կշարունակի հետևել, որպեսզի այլ նպատակներու ճուղորդվին միջուկային նյութերը։ Իրանի կողմէ հայտարարված երաշխիքներու մասին համաձայնության համապատասխան։ Իրանի մեջ կշարունակվի չհայտարարված միջուկային նյութերու և այլ գործունեության բացակայության ստուգումը, նշած է Ամանոն, ՄԱԿԱԴԵ-ի կառավարիչներու խորհրդին ներկայացուցած իր զեկույցով հաղորդած է դասը։ Կալիֆորնիայի մեջ հունիսի 29-ին փանդարկյալներու ներման թիմումները քնող խորհուրդը պիտի քննարկե լիբանանահայ Համփիկ Սասունյանի գործը։ Անցումը ազատազրկման դատաբարտված էր 1982 թվականին Լոս Անջելեսի մեջ Թուրքիո գլխավոր հյուպադոսի իսպանության համար։ Հյուպադոս Քեմալ Արեքանը Լոս Անջելեսի մեջ սպանված էր մեքենային մեջ Գարմիր լույսի դակ կանգնած բահին։ Անոր վրա գրագած երկու անձերեն մեկը Սասունյանն էր։ Իսպանութենեն հետո հայոց ցեղասպանության արդարության մարդիկ ներխումբը զանգահարած են դեղի լրատվամիջոցներուն ու ստանցնած էին իսպանության պատասխանատվությունը։ Իսպանության հետաքնության ժամանակ թադախազները նշած էին, թե Սասունյանը իսպանությունն իրականացուցած էր ի նշան վրեժի Օսմանյան թուրքերուն կողմէ հայերու նկատմամբ գործված ցեղասպանության։ 1984 թվականին թադարանը վճռած էր զինք թադաբարտելու ցմահ ազատազրկման առանց պայմանականորեն ազատարձակման իրավունքին, ընդգծելով, որ իսպանությունն իրականացված էր Արեքանի ազգային պատկանելիության պատճառով։ Պայմանական ազատարձակման հարցով թադական լսումներ տեղի ունեցան 2006 թվականին, ապա 2010 թվականին, սակայն երկու բարակային այլ մերժվեցան։ 2016 թվականին ներման թիմումները քննող հանձնախումբն ի վերջո առաջարկեց քննարկել անոր ազատարձակումը, ընդգծելով, որ Համփիկ Սասունյանը մանուկ հասակին վթարի ենթարկված է Լիբանանի պատերազմի հետևանքով։ Ընդունած է իր հանցանքը, խղճի խայտը սկացած է ու փանդի մեջ մասնակցած է տարբեր դասընթացներու, սակայն այս անգամ զինք ազատարձակելու հարցին 2017 թվականին վետոյի արգելք կիրառեց Կալիֆորնիայի նահանգապետ Չերի Բրաունը։
Լոնդոնի մեջ շարունակվող կոնիֆայի աշխարհի առաջնության ընթացքին Արեմեդյան Հայաստանի հավաքականն արդեն անցուցած է 3 խաղ։ Փանջաբի թեմ խաղին Արեմեդյան Հայաստանի հավաքականը 1-0 հաղթեց, իսկ Ափիլիայի թեմ խաղին գրանցեց բարձրաթրիչ հաղթանակ 4-0 հաշվով, առաջ անցնելով հակառակորդի թիմին։ Արեմեդյան Հայաստանը 7 միավորով կգլխավորի Աղուսյակը և 2018 թվականի հունիս 5-ին 1 քառորդ եզրափակիչին պիտի մրցակցի Ազելքիլանդ խումբին հետ։ Նշենք, որ Արեմեդյան Հայաստանի թաժանջակալակիրին պատճառով Արեմեդյան Հայաստանի ֆուտբոլի ասկային հավաքականն առանցին կներկայացնե Արեմեդյան Հայաստանի բնիկ հայ ժողովուրդը, պայքարելով կոնիֆայի միացյալ ասկերու գազմագերբության գոմե չջանցված պետություններու աշխարհի առաջնության։ Արեմեդյան Հայաստան պետությունը մագի գոմե չջանցված Թուրքիո գոմե բռնակրված ելալուն պատճառով։ Այս տարի մեր թիմին կաչակցին միջազգային ֆուտբոլիստներ Արթուր Եդիգարյանը և Քևոր Կասպարովը։ Հաշվի առնելով հավաքականի հաջող խաղերը, թիմը եզրափակիչ դուրս գալու մեծ հնարավորություններ ունի։ Այսօրվա համար նախադասած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Համշենի Փարփարի Խոփայի խոսվածքով «Ուզիմ գադարումը»։ Ինչպես աշխարհը են մեն դախարևած Երգիք է էլ ուշկուզիմ, աստաղ է բեր ուշկուզիմ Երգիք է էլ ուշկուզիմ, աստաղ է բեր ուշկուզիմ Ուստիկային մեջտան հետ կեզի մուտել ուշկուզիմ Դեսահոլովակի ամբողջական դարբերակը ներկայացված է Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության բաժանական գայքեչեն։ Մնացեք խաղությամբ։